իրականացվել է 6221 թեստավորում, որից դրական դեպքերի թիվը կազմում է 906-ը։ Ցավոք սրտի արձանագրվել է 16 մահ 3։ Այս պահին, ուրեմն, COVID-ով պացիենտների բուժման համար, ուրեմն, ծավալված են 18 բժշկական կազմակերպություններում 2156 մահճակալ, որից զբաղված է 2006-ը։ Պետք է ասեմ, որ ընդհանուր մեր մահճակալային կարողությունների, կարելի ասել, 85% արդեն ծավալված է, որը այս պահին ծառայում է COVID պացիենտների բուժման համար, և մենք առաջիկայում աշնան հետ կապված այլ հիվանդություններով ևս ունենք հիվանդացության աճ, ինչը բնական է, ուստի լարվածությունը ընդհանուր առմամբ առողջապահական համակարգի վրա բավական մեծ է, և մեր հորդորը նաև հնարավորինս զսպելու ուրեմն հիվանդության տարածումը և հոսպիտալացման թվերի նվազումը, կոչված է, որպեսզի այլ հիվանդություններով քաղաքացիները ևս հնարավորություն ունենան օգտվելու բժշկական ծառայություններից։ Այս պահին ներկայացնեմ նաև ընդհանուր պատվաստումների ցուցանիշները։ Մենք վերջին 2 օրերին շեշտակի աճ ունենք օրական պատվաստումների թվի։ Ներկայացնեմ, որ 3 չառաջ օրը իրականացրել ենք 9924 պատվաստում, 3 իրականացրել ենք 8440 պատվաստում։ Ուրեմն, սա խոսում է նրա մասին, որ մեր քաղաքացիների մոտ բավական մեծ փոփոխություն կա պատվաստումների նկատմամբ վստահության մեծացման, և սա բնական է, որովհետև ընդհանուր առմամբ իրականացված արդեն իսկ 385503 պատվաստումների արդյունքում մարդիկ տեսնում են, որ որևէ խնդիր մենք չունենք, պատվաստումները արդյունավետ են, անվտանգ են և պաշտպանում են մեզ COVID-ով պայմանավորված մահերից և առողջությանը ծանր վնաս հասցնելուց։ Ներկայացնել նաև ուրեմն ընդհանուր ակտիվ դեպքերի մեջ քանիսն են կազմում պատվաստված քաղաքացիները։ Այս պահին մենք ունենք 11470 քաղաքացի, ովքեր ունեն դրական COVID թեստի պատասխան, այսինքն ակտիվ դեպքերի թիվն է սա։ Եվ ընդամենը 286-ն են, որ պատվաստված քաղաքացիներ են։ Սա իհարկե շատ բնական է, նորմալ է, որ պատվաստումը այո 100%-ով չի մեզ բացառում վարակման ռիսկը, այն շեշտակի նվազում է, բայց ամենակարևոր նպատակը, որ այս քաղաքացիները հիվանդությունը տանում են ավելի թեթև և ելքը անգամներ անգամ ավելի հավաստված լավ ելք ունենք։ Այս ուրեմն ընդհանուր առմամբ 2006 քաղաքացիներ, ովքեր որ հոսպիտալում են հիմա, ընդամենը 38-ն են, որ պատվաստված են, և այս քաղաքացիներն էլ, նորից եմ կրկնում, հիվանդությունը տանում են շատ ավելի թեթև, այս քաղաքացիների մեծ մասը հոսպիտալացված են, որովհետև ունեն քրոնիկ բազմաթիվ այլ խնդիրներ, դրա համար ավելորդ զգուշությունից ելնելով նրանք գտնվում են որոշ ժամանակ հոսպիտալում, որպեսզի հսկողության տակ լինեն։